Լարվացության գագաթնակետը Իրանը ժամ առ ժամ մեծացնում է զորքի սահմանին βέρվել են նաև կամրջակապ մեքենաներ, Ադրբեջանից խորուրդ են տալիս Իրանին խելոք մնալ այլապես թուրքական աշխարհը ամբողջ ուժով կպաճի, բացարիգ մանդրամասներ։ Քաղաքական վերլուծաբան Վարդանբալյանը գրում է. Իրանը ադրբեջանական հարաբերություններում վերջին օրերին լարվածություն նաճում է, ինչ որ առումով դրանք արդեն հիմա կարելի է բնութագրել որպես ճկնաժա։ Լեռնտավամիջոցների մեծ մասը դրությունը բացադրում են սպանված գեներալ Ղասեմ Սոլեյմանի հիշատակը բղցող горծողություններով եւ արտահայտություններով, որոնց մասին տեղեկատվական հոսքերը ադրբեջանական դիտույթում դերակայում են վերջին օրերին առանձնապես տեղրական անդրադարձները Սոլեյմանի նկարների այրումը, իրանցի զորահրա մանատարի նկարները լգբթ դրոշներով զարդարելը եւ այլն։ Տեղեկատվական քարոշչական դաշտում ադրբեջանցիները իսկական հակաիրանական հիստերիային բարձրացրել համեմատած սպառնալիքներով եւ ծաղրանքով, բացտեսքով, կամ հրական արտահայտություններով բնութագրելով իրանական բանակը եւ իսլամական հեգափողություն, պահապանների կորպուսի հրամանատարությունը ադրբեջանցիները խորհուրդ են տալիս հարաֆային հարևանին խելոք մնալ այլապես թուրքական աշխարհը ամբողջ ուժով կպատժի, դուրս սրծուկ իզգոյ մոլակիաթիային։ Տաբ գլուխների pakasել չկա կարծես ակնհայտ կազմակերպված տեղեկատվական գրողներ են դիտարկվում սադրիչ, verchapes qbaçan mer zerkhere u 40 million adrebidjaninerek unenan irans mets adrebidjan e isk sarpazan araza araks alevas bajanogh getchi lini kareliya jamerov patmel Լեսվա կըրվի ժանրի ակտիվ մարտական գործողությունների մասին, բայց զուգահեռաբար տեղի են ունենում այլ շատ ավելի լուրջ եւ իրական զարգացումներ, որոնք ուղղակիորեն կապուն են մեր անվտանգային համակարգի հետ։ Հատկանշական է որ հայական թեգեկատվական դաշտում զարմանալի հանդարտություն է տպավորություն է ստանում որ դեպքերը տեղի են ունենում Մեքսիկայ կամ Ուգանդայի սահմանին եւ մեծ ᱫովորեve ան միջական առընչություն ունեն։ Իսկ հիմա խորուրդ կտամ լրջանալ, հայտնի է որ ան միջականորեն մեր սահմանին եւ Ադրբեջանա-Իրանական սահմանի համարյա ամբողջ երկայնքով որը զինված մեքանի 100-ի հաստող ռազմական տեխնիկայով այդ թվում տանկեր, որոշ տվյալներով սահմանից ոչ հեռու տեղակայված են նաև կամրջակապ մեխանաներ ինչպես 2020 թվականի պատերազմի օրերին եւ սա ամենը չէ Ռազմական ավիացիայից բացի այթվում Անոթաչու Իրանը սահմանին անմիջականորեն մոտ տեղակայել է Fajer-5 հրթիռային 6 համակարգեր։ Հակաօդային պաշտպանության համակարգը ելվել է մարտական պատրաստական վիճակի, հատկանշական է որ ադրբեջանցիների պատասխանքայները Իրանի հետ համանակից գոտում ադրբեջանական բանակի բավականին մեծաթիվ ուժերի տեղակայումով «Էլավելեն Բորբոկ» Իրանական կողմին այսօրվա միջադեպը Իրանական ռազմական ինքնաթիռի որոշախթյունների հաղորդmap ուղաթիռի հետ կապված եւս այդ ժաներից է։ Լարվածությունն աճիմիտումներ ունի ըստ որում իրանական կողմի որոշակի մեկնաբանությունն է՝ ծառայդադրվում, որ ներքա զարգացումները ամենևին սպոնտանչ են իրական հետախուզության տվյալներով, Բաքվի համբերությունը Արցախի շուրջ զևավորվող իրավիճակում սպառվում է եւ էականորեն մեծացել է ռազմական էսկալացիայի վտանգը Հայաստանի հետ։ Իրանը դրամադրիչը ներկա փ <li>Վիեննայում իրանական միջուկային ծրագրի շուրջ բանակցությունների վերսկսման պայմաններում հանդուրժել նոր պատրեազմի սահմաններին։ <li>Երկրորդ, Պաշտոնական Բաքուն արդեն բացահայտող ընդիմանում է Մինսկի խմբի ծավալիապում Արցախի հartsով բանակցությունների վերսկսմանը, ինչը իրանական հետախուզության գնահատականով էապես մեծանում է, է պատրեազմի վերսկսման հավանականությունը, որն Իրանը այս փ <li> <li> ցույցների համատեքստից դուրս կ Commandramastem առանձին դրառումով եւ չորրորդ որոշակի տեղեկատվական արտահոսքեր ամենևին ոչ պատահական բնականաբար վկայում են իրանական հատուկ ծառայությունները դիտապետում են հավաստի թվալների առ այն որ ադրբեջանական հատուկ ծառայությունները անմիջականորեն ներգրավված են իսլամական հանապետությունում իսրայելական մոսադի հետ օպերացիաներում այի թվում վերջից իրանական միջուկային ծրագիրը ներգրավված առանձին գիտնականներից մեկի նկատմամբ իրականացված մահափորձի մեջ Իդեպիրանը ադրբեջանական ցամանային գոտում տեղակայվող զորքերի տեղափոխող մեխանաների մեծ mass-ի վրա։ Ամենևին ոչ պատահական հենց հակա-israelական գրառումներն են հավելելen, որ Իրանը ադրբեջանական ցամանային գոտում Բաքուն արագորեն կազմակերպած հակաօթային պաշտպանության միջոցների թվի e-ական ավելացում israelի օկնությամբ, այս մասիներ կանջրադառնամ առանձին գրառումով։ Հուսով am աշեականջում քնած վիճակից դուրս կգան, ու ժողովրդին հիմար անտեղյակության մեջ չենք թողնի armեգսունակ ապուշի կարխավիճակից դուրս գալը պ Ազգային անվտանգության ծառայության նոր աղմկահարույց բացահայտումը ինչա եղել այս լուրը հենց հիմա պայթեցնում է համացանցը Հայաստանի Հանրապետության ազգային ավտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանման կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում ձերք են վերվել բավարար փաստական տվյալներ, առայն որ ճապագիտության ազգային ինստիտուտ ՓԲ ընկերության պաշտոնատար անձինք աշխտովաս լինելով կազմակերպչական տնօրինիչական վարչատնտեսական լիազորություններով օգտագործելով իրենց աշխատոնյական դիրքը 2010 թվականից մինչև 2018 թվականն ընկած ժամանակահատվածում մեկ միասնական դիտավորությամբ մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ շահադիտական դրդումներով 27 քաղաքացիների հրաանգրել են տարբեր հաստիկներում այս մասին հայտնում են ազգային վտանգության ծառայությունից Այնուհետև հաստատապես տեղյակ լինելով վերջինների կողմից աշխատանքի չհաջախելու եւ աշխատանքային պարտականությունները չկատարելու հանգամանքի մասին, գազմել եւ հավերացել են իրենց վերապահող աշխատոնական փաստաթուղթ հանդիսացող բվանդակությամբ գեղձ աշխատաժամանակի հաշվարկի տեղեկագրեր, աշխատավարձի վճարման համար հիմք հանդիսացող այլ փաստաթղթեր, որոնցում ակնհայտ գեղձ տեղեկություններ են ներառել հիշալ աշխատակիցների կողմից աշխատանքի հաջախելու իրենց գործառութային պարտականությունները կատարելու եւ այլնի վերաբերյալ այնուհետև տվյալ փաստ որի արդյունքում պետական բյուջեից հիշալ աշխատակիցների անվամբ ելքագրվել եւ շահադիտական դրդումներով յուրացման եղանակով հապշտակվել է առանձնապես խոշոր չափերի 59 միլիոն 62904 հհ դրամի գումար։ Դեպքի արդիվ հհ ԱԱԿ քննչական դեպարտամենտում հհ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվաទី 3 մասի առաջին կետով եւ հհ քրեական օրենսգրքի 325-րդ հոդվաទី 2-րդ մասով նախատեսված հանցագործության հատկանիշներով հարուցվելա քրեական գործ։ Քրեա դատարանական թույլատրելի գործի քակազմի կիրառмам ձեռնարկվում են աննրաժեշտ քննչական եւ այլ դատարանական գործողություններ։ Դեպքի բոլոր հանգամանքները པարզելու հանցանք կատարածանց ամբողջական շորժանակը པարզելու պետությանը Վանասա վերականգնելու ուղությամբ։ Արաքել Մովսիսյանը դատարանի որոշմամբ սնանկաց անաչվել։ Արաջին լուրերը գրում է։ Ազգային ժողովի ՀՀԿ-ական նախին падգամավոր Արաքել Մովսիսյանը դատարանի որոշմամբ սնանկաց ճանաչվել։ Սնանկության դատարանը նաև արքելանքի դրել Մովսիսյանի գույքի վրա, հայտնում է Արաջին լուրերը։ Նախին падգամավորին սնանկ ճանաչելու պահանջով դատարանը դիմել Ամերիա բանկը։ Արաքել Մովսեսյանը ավելի քան 26 միլիոն դրամ է պարտք բանկին, որը չի կարողացել վճարել։ Նշենք, որ դատրանի վճirr նորենքով սահմանված ժամկետում չի ողողարկվել։ Ավելի վաղ քննության փուլում դատրանը հետախուզում էր հայտարարել Արաքել Մովսեսյանի եւ նրա գույքի նկատմամբ, սակայն հետագայում վերացրել էր այդ որոշումը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայտնակիցներ, մենք առիթ ունեցանք այս ամբողջ շահվածում մեր գործընկերների հետ նաև դալիցից դուրս շարնակել քննարկումները եւ ամենակարեւորը նաեւ որ հնարություն ձեռվեց այս ամբողջ ժամանակահատվածում մեր տարբեր համայնքների տարբեր գործընկերների կողմից բարձրացված հարցերը մեկ անգամ եւս օրենստիր մarni մեր գործընկերների հետ քնարկել եւ ուզում եմ ասել, որ այդ քննարկումների արդյունքում հանգեցինք որոշակի եզրակացության եւ առավոտյան ծես ներկայացված նախագծի մեջ առաջարկել ենք երկու փոփոխություն, երկու լրացում նրա ցումներից մեկը վերաբերում մեկ է արմավիրի մարզում խոշորացված քնջերից մեկում և, և,